Սիրելի դիլիջանցիներ, Հայաստանի Հանրապետության հպարտ քաղաքացիներ, ողջունում եմ բոլորիդ։ Երեք տեսակ զորահանդեսը Ժողովուրդ ջան։ Ով է հեռուստացույցով տեսել, ով է հրապարակում տեսել։ Ոնց էր տպավորությունները։ Հələ ծափերով ցույց տվեք ոնց են տպավորությունները։ Հիշում եք, վերջին տարիներին ինչ էին անում ձեզ հայտնի շրջանակները, ովքեր հիմա հանդես են գալիս պատերազմի եռագլուխ կուսակցության տեսքով։ Ասում էին, որ բանակը քանդում են, ասում են, որ երկիրը անպաշտպան է, որ բանակի վրա ոչ մի բան չեն անում, պարտքը ավելացրել են, չգիտեմ, տարել են տներ են առել, շվեյցարական բանկերում են դրել, երեք այդ բոլոր պնդումները իրանց պատասխանը ստացան, որովհետև ես էլի եմ ասում, այն ինչ որ երեք մենք ցույց ենք տվել, մենք ցույց ենք ամբողջը բոլորը գործարանային արտադրության, ընդեղ մի հատ զինատեսակ չկա, որ ուրիշի ձեռով անցել է եւ նախատեսված չի Հայաստանի Հանրապետության համար, բոլորը ինչ որ օտարերկրյա 7 երկրի առնվազն 7 երկրի արտադրած զենք զինամթերք ենք մենք ցույց տվել ձեզ, սիրելի ժողովուրդ, սիրելի քաղաքացիներ, եւ ես ձեզ շնորհավորում եմ նոր բանակ ունենալու առիթով։ Եվ նոր բանակը դա էներ ինչ որ այդ հլայրևացող մասնա, երեք ես օրվա վերջում բանակի հրամկազմի պաշտպանության նախարարությունում մի փոքր միջոցառում կար, ասում եմ բա հələ ամենակարևորներից մեկը մենք ամրացված շրջանները չենք կարողացել ցույց տալ, տասնյակ ամրացված շրջաններ ենք մենք կառուցել եւ շարունակում ենք կառուցել եւ շարունակելու ենք կառուցել, որպեսզի Հայաստանի Հանրապետությունը ունենա պաշտպանունակության ամենաբարձր մակարդակը եւ մենք այդ ճանապարհին ոտք ենք դնում, մեզ ասում էին մենք բանակը քանդել ենք կամ քանդում ենք, ինչի են ասում, որովհետեւ իրանք գիտեին իրանց թողած բանակը, գիտեին, որ դա քանդված վիճակում է այդ բանակը, այդ քանդելու պատասխանատվությունը ուզում էին դրեն մեզ վրա, մեզ ասում են պատերազմ եք արել, պատերազմ եք սադրել, իրանք գիտեին, որ պատերազմ են թողել, պատերազմը թողած հեռացել, ես ուզում եմ բոլորիդ ուշադրություն հրավիրեմ մի բանի վրա, 2016 թվի 4-օրյա պատերազմը որևէ թղթով չի ավարտվել, այսինքն չի ավարտվել, պարզ չի եղել ինչով ավարտվել այդ պատերազմը, այսինքն հասկանում եք չէ, որ տեղի է ունենում պատերազմ, դադարում է, ինքը պետք է ինչ-որ բանով ավարտվի, որևէ բանով, թուղթ պետք է ստորագրվի, հայտա 2016 թվի պատերազմը ոչ մի թղթով չի ավարտվել, ոչ մի թղթով, այսինքն 2016 թվականի պատերազմը շարունակվել է 17-ին, 18-ին, 19-ին, Եվ 2020 թվի պատերազմը ընդամենը 2016 թվի պատերազմի շարունակությունն է եղել եւ այս է ճշմարտությունը նրանք մեզ ասում են ես վարչապետ եմ դարել մայիսին ես վարչապետ եմ տարել իրանք հուլիսին արդեն ինչքան դաշնակա ռոբասերժական կար այդ կալուգայական այդ միջավայրը որոնք բանն են դրանք Սերժի ճտերն են դրանք Սերժի քաղաքական զավակներն են քաղաքական եւ ոչ միայն քաղաքական ես ամսի 8-ին մայիսին վարչապետ եմ դարել չեմ հասցրել թղթերը թերթեմ ուղակի հողերը տալիս է հողերը տալու է տվել է ինչի են ասում ժողովուրդ ջան որովհետեւ իրանք գիտեն որ իրանք տվե պրծել են ու իրանք տվել են շատ շուտ դեռ 96 թվին են տվել ուղակի մեզ չեն ասել որ իշխանությունը պահեն, այսօր բոլոր թղթերը հրապարակված է, ով ուզում է մտեք այդ բանակցությունները նայենք, մտեք բանակցությունները նայեք և տեսեք, թե մենք ոնց ենք եկել, և Սյունիքի մարզը և Մեղրին փրկել ենք հանձնումից, որ Ռոբերտ Քոչարյանը իր հանցախմբի հետ պլանավորում էր,
Մեղրին հանձնել, առաջինը Վազգեն Սարգսյանն ու Կարեն Դեմիրճյանն են իրանց կյանքով հետաձգել այդ process-ը։ Իրանց կյանքով հետաձգել եւ հոկտեմբերի 27-ը արվել է մեղրին հանձնելու կոնտեքստում։ Եվ դրա մասին հրապարակային վկայություններ կան process-ների ներկա մարդկանց։ Այսօր մենք մեզ ինչ են ասում, մեկ էլ ասում են միջանցքատալիս, մի X պայ արդեն չեն ասում միջանցքատալիս, որտեղ մենք ասել ենք, որ դա բացառվում է, ասում են տվեք, խոստացել եք տվեք, որ պատերազմ չլինի, ինչով ավարտվեց այդ պատմությունը, այդ պատմությունը ավարտվեց, որ մենք ստորագրեցինք թրիպ նախագծի մասին համաձայնագիրը, որտեղ ասվում է, որ թրիպ նախագիծը իրականացվում է Հայաստանի ինքնիշխանության, տարածքային ամբողջականության, իրավազորության շրջանակում եւ Հայաստանը իր լիարժեք ինքնիշխանությունը պահպանում է թրիպ նախագծի իրագործման բոլոր տարածքներում եւ հետեւաբար չկա միջանցքի թեմա, չի եղել, ժողովուրդ կարևոր է, որ չի եղել։ Ստեղ ամենահետը բացեք 2020 թվականի նոյեմբերին ես մի քանի անգամ ուղերձով դիմել եմ ձեզ։ Սա շատ էական հանգամանք է նաև այսօրվա process-ը։ 20 թվականի նոյեմբերին այն վիճակը հիշեք։ Ես ուղերձով դիմել եմ, որովհետև այն ժամանակվանից այդ թեման կար եւ ինչ ալոց նոյեմբերի 9-ի փաստաթղթի մեջ մեղրիով միջանցքի թեմա կար։ Ես ասել եմ Ես հրաժարվել եմ ստորագրեմ դա, ասել եմ ինչ էլ լինի, ինչ էլ բացառված է, որ ես դա ստորագրեմ, ես չեմ ստորագրել դա, ուրիշ տարբերակ ենք ստորագրել եւ հաջորդ օրվանից ասել եմ չի կարա տենց բան լինի, ես 20 թվին եմ դրա մասին ասել, ինչ ա եղել դրանից հետո, մեր ընդդիմությունը եւ ոչ միայն մեր ընդդիմությունը, այլ նաև արտաքին ուժեր ասելա որ միջանցքա խոստացել եւ շատ կարեւոր է արդյունքում մենք ունեցանք 2 օր առաջ ստորագրված թուղթը որը պայթեցրեց հոդս ցնդեցրեց այդ բոլոր պնդումները հիմա ինչ են ասում Ասում են 300,000 ադրբեջանցի է բերելու, 300,000 ադրբեջանցի է բերելու, 300 միլիոններ են ծախսում, ինչպես միլիոններ են ծախսում ապացուցելու համար, որ մենք բանակ չենք կառուցում, այնպես էլ միլիոններ են ծախսում, որ ապացուցեն, որ մենք բան ենք տա, միջանցք ենք խոստացել, կամ միջանցք են տալու, այսօր էլ անցել են 300,000 ադրբեջանցիների թե մենք ձեզ համար Ձեր երեխաների համար մանկապարտեզներ են կառուցում, բայց նրանք չեն տեսնում ձեզ եւ ձեր երեխաներին, նրանք ադրբեջանցի են տեսնում։ Մենք մեր թոշակառուների համար առողջության ապահովագրություն ենք ներդնում, նրանք ձեզ չեն տեսնում, տեսնում են ադրբեջանցիների, որովհետև նրանք ձեզ թշնամի են համարում, դուք իրաց թշնամի եք, գիտեք ինչի, որովհետև 2018 թվականին հեղափոխություն եք արել եւ իրենց լափամանները իրանց ձեռից առել եք այդ դրա համար իրանք թշնամի են համարում Հայաստանի քաղաքացուն որովհետեւ էլ չեն կարում լափել դոդերի չգիտեմ կալուգացիների ռոբերի Թալանչի թաթերը ես կոտրել եմ այս ընտրությունների արդյունքում նրանց պետք է ուղարկենք ծակերը Եվ նրանք մենակ չեն նստելու բանտեր Կալուգացի օլիգարխը ես իրեն արդեն 3 գործով դատի եմ տվել եւ ինքը առաջկայում հիմնական կենտրոնանալու է այդ ներող մի ժամանակ ես որ ասում էի բանա դառնալու բոմժա դառնալու ասում են չէ ես այնքան հարստություն ունեմ որ չէ հիմա արդեն լրագրողներին ասում են հարցեր մի տվեք որովհետեւ հարցեր եք տալիս պատասխանում եմ Փաշինյանից դատի է տալիս դրամական բանով պահանջով Այսինքն դրամական պահանջն էլ ինչ այն օրը հետաքրքրվեցի մաքսիմում 6 միլիոն դրամի պահանջ կարամ ներկայացնեմ այսինքն այդ մարդը այսօր արդեն այն վիճակում է որ 6 միլիոն դրամը իր համար պրոբլեմ է
Այսինքն մարդու գործերը արդեն էականորեն վատ են։ Ինչ ասես չօրինեցին, ասում է բանից Չինաստանից հալուցինացիա առաջացնող սուն կա բերել։ Ես ձեզ անկեղծ ուղիղ ձեր աչքերի մեջ նայելով ասեմ, առաջին ես իմացել եմ, որ Չինաստանում կա մեծ չինական պատ։ Ես իմացել եմ, որ Չինաստանում կա Կոնֆուցիոս։ Ես իմացել եմ, որ Չինաստանում թուղթն է ստեղծվել։ Ես իմացել եմ, որ Չինաստանում վառոդն է ստեղծվել։ Ես իմացել եմ, որ Չինաստանում մետաքսն է ստեղծվել, բայց որ Չինաստանում կա հալուցինացիա առաջացնող սունկ, առաջին անգամ իմացել եմ կյանքում, առաջին անգամ դրա մասին իմացել եմ Կալուգացու Սամոյից եւ իրանց շրջապատից, որովհետեւ դրանք որ գնում են Չինաստան կամ որևէ տեղեր, դրանց առաջին հետաքրքրության օբյեկտը հալուցինացիա առաջացնող սունկն է, որովհետեւ իրանց հետաքրքրությունների ասма ամեն մեկը իր փչացածության աստիճանի մասին է մտածում։ Եվ ես խոստացել եմ, ասել եմ քեզ դե յուրե դատարանում սունկ եմ կերցնելու, եւ այդ սունկը ինքը պետք է ուտի բոլորիդ աչքի առաջ, բոլորիդ աչքի առաջ։ Տեսեք, ես ձեզ ուրիշ բան չեմ ասում, ժողովուրդ ջան։ Գնացեք, նայեք եւ հիշեք, թե ինչ են իրանք ասել բանակի մասին վերջին 5 տարիներին։ Ինչ են իրանք բանակի մասին, թե մենք ինչ ենք անում բանակում։ Եվ ինչ չենք անում բանակում։ Գնացեք, հիշեք, համոզված եմ լսել եք, եթե չեք լսել, բացեք նայեք։ Նայեք, տեսեք ինչ են ասել բանակի մասին։ Վերջին 5 տարում, հետո բացեք, նայեք, մտեք, նայեք երեկվա զորահանդեսը։ Նայեք ինչ են ասում իրանք վերջին 6 տարում, 5 տարում միջանցքի հետ կապված, բացեք, կարդացեք Միացյալ Նահանգների հետ մեր նախաստորագրած թուղթը եւ դա ձեզ համար բանաձև է հասկանալու համար, թե երրագլուխ կուսակցության որևէ ասացին ինչքանով կարելի է վստահել, ինչքանով կարելի է։ Նրանք այսօր մի բան են ուզում, նրանք ուզում են ձեր իշխանությունը, ոչ թե իմ իշխանությունը։ Ես իշխանություն չունեմ, իշխանությունը ձերն է։ Ես գործում եմ ձեր տված իշխանության շնորհիվ։ Նրանք ուզում են ձեր իշխանությունը ձեզնից խլեն, որ անեն այն, ինչ որ անսահմանափակ անում էին 2018 թվից։ Հիշում եք Դիլիջանը ինչ վիճակում էր 2018 թվից առաջ, ժողովուրդ ջան։ Այս ճանապարհով գնացել եկել եք, քանի անգամ եք գնացել եկել։ Հիշում եք։ Այսօր ինչ վիճակում է Դիլիջանը, ժողովուրդ ջան։ Ու այդ ամեն ինչը իրանք ասում են դե Ղարաբաղի հարց կա, բանակ ենք պահում, ոչ դուք չեք պահում բանակ։ Դուք համայնքներն էլ եք թալանում, դուք բանակներն եք թալանում, դուք ամեն ինչ թալանում եք, եւ դուք թալանչիներ եք, եւ ինչպես Ծառուկյանի կլանի առաջին տուրնը բռնագանձվել է, այդ մարդիկ այնքան գող են, լսեք, դատարանի որոշումը մտել է ուժի մեջ, որ Գուլոյանի տունը պետական սեփականություն է։ Գիտեք ինչ են արել դրանից հետո։ Գնացել են այդ տնից գողություն են արել եւ հիմա նոր քրեական գործ է հարուցված։ Այսինքն ինչ որ քարեր են ունեցել պատերին, հասկանում եք, կադաստրում գրանցված է, որ այդ տունը պետական գույք է։ Տունը Ծառուկյան Գագոն եւ իր փեսեն գնացել են պատերից, քարերը պոկել, մեր տնից, ձեր տնից գողություն են արել այդ մայ, եւ հիմա քրեական գործ է հարուցված։ Եվ մի հատ էլ դրա համար են դատվելու։ Պատկերացիք կարեցան է իրանց նախկին տունը, որ ապօրինի գույքի բռնագանձման մեխանիզմ, որ բռնագանձվել է, դարձել է պետական սեփականություն։ Կադաստրում գրանցվել է պետական սեփականությունը։ Դրանից հետո դե հիմա հովարկյաններ հետո չեն գնալու մտնենք էլի։ Դրանից հետո պատերից քարերը պոկել են, գողացել են քարերը, չգիտեմ ինչ ոսկե ջրած ա եղել, ինչ ա եղել, ինչ, բայց հիմա քրեական գործ ա հարուցած, որովհետև այդ քարը իրանց չի եղել, այդ քարը ձերն ա եղել, մերն ա եղել, եւ այդ քարերը գողանալու համար կամ քարը կամ չգիտեմ այդքանը ինչ որ մի բան են գողացել, կպցրած տեղից պոկել են։ Դրա համար քրեական գործ ա հարուցված իրանց նկատմամբ։
Եվ Ժողովուրդ ջան, այս ամեն ինչը շատ կարևոր է, բայց ամենակարևորը չի։ Ամենակարևորը այն է, եւ որ Հայաստանի Հանրապետությունում հաստատվել է խաղաղություն։ Եվ ես ձեզ բոլորիդ շնորհավորում եմ հաստատված խաղաղության առիթով։ Եվ այս ընտրություններում ամենակարևոր հարցը հետևյալն է. արդյոք Հայաստանի քաղաքացին, Հայաստանի ժողովուրդը տեր կանգնելու է խաղաղությանը, որովհետև մեր այսօր նայում ենք եւ ճանապարհին խոսում ենք, որ տեսեք այսօր համերգներ են տեղի ունենում Հայաստանում, բացօթյա, մարդիկ են մասնակցում, մարզահամերգային համալիրը Ժողովուրդ ջան, որ տասնյակ տարիներով դատարկ մնացել է մարզահամերգային համալիրը։ Այսօր մարզահամերգային համալիրում տեղ օր գտնելը շատ հեշտ չի։ Անդադ համերգա, միջոցառում է։ Հիմա հրապարակներում են անդադ համերգա, անդադ միջոցառում, որովհետև Հայաստանում ուրախության մթնոլորտ է ձևավորվել, եւ դա առաջին հերթին խաղաղության շնորհիվ է, Ժողովուրդ ջան։ Խաղաղության շնորհիվ։ Եվ խաղաղությունը 9 ամսական մեր խաղաղությունը ես 9 ամսական երեխայի հետ եմ համեմատում, որտեղ 9 ամսական երեխա կա, այդ տան ուրախությունն է, այդ ընտանիքի ամենակարևոր անդամն է։ Եվ մեր 9 ամսական խաղաղությունն էլ մեր ամենակարևոր ներկայությունն է, բայց 9 ամսական խաղաղությունը 9 ամսական երեխայի հետ ունի մի ընդհանրություն։ Եթե իրան չխնամես, չի ապրի։ 9 ամսական երեխան ընտանիքի ամենակարևոր անդամն է, ամենամեծ ուրախությունը, բայց եթե իրան չպահես, ինքը չի ապրի։ Այդպիսին է նաև 9 ամսական խաղաղությունը, դա պատճառը, որ մեր կարգախոսը, հենա տեսեք, ավտոբուսի վրա գրած է, տեր կանգնիր խաղաղությանը, տեր կանգնիր խաղաղությանը։ Էսա պատճառը, որ մենք ձեզ կոչ ենք անում, խնդրում ենք, հորդորում ենք 2026 թվականի հունիսի 7-ին գնալ ընտրական տեղամասեր եւ տեր կանգնել խաղաղությանը գործելով հետեւյալ տրամաբանությամբ։ Ընտրություններ 2026-ին քվեարկում ենք։ Ընտրություններ 2026-ին քվեարկում ենք։ Ընտրություններ 2026-ին քվեարկում ենք։ Բայց շատ կարևոր է հասկանալ, արձանագրել, առերեսվել, թե ինչ են քվեարկում 16-ին, որովհետև սա էլ եմ ասում, Ժողովուրդ ջան, սա պաշտոնի եւ աթոռի կռիվ չի, սա պայքար է հանուն պետության, հանուն անկախության, հանուն ապագայի եւ հանուն խաղաղության։ Եվ մենք պետք է արձանագրենք, որ 16-ին քվեարկելը նշանակում է եւ պիտի նշանակի, որ պետությանը տեր ենք, անկախությանը տեր ենք, ապագային տեր ենք, խաղաղությանը տեր ենք։ Բայց շատ կարևոր է նաև, շատ կարևոր է, որ մենք հասկանանք, արձանագրենք, քաղաքացին պետք է իր ուժը հասկանա։ Քաղաքացին պետք է իր ուժի հետ առերեսվի։ Տեսեք, երբ որ ասում ենք պատերազմի եռագլուխ կուսակցություն, ովքեր են այդ մարդիկ։ Ովքեր այդ մարդիկ նրանք են, որ 9 տարի առաջ կարային մտածեին, որ իրանք հզոր են, ամենահզոր են, ամենակարող են, այն մեկը ասում էր ես միակ տղա մարդն եմ, այն մեկը իրան երևակայել էր, որ ինքը ուժեղ է, այսօր ինչա իրանք ժամանակին կարային որոշեին ով բիզնես անի, ով չանի, ով ներմուծի, ով չներմուծի, ով արտահանի, ով չարտահանի, ով ինչ ավտո քշի, ով ինչ ավտո քշելու իրավունք չունի, եւ այլն, եւ այդպես նրանք կարային նույնիսկ որոշեին ով ապրի, ով չապրի։ Այսօր նրանք ոչ մի բան չեն որոշում։ Նրանք 9 տարի առաջ նրանք կարային հավակնեին, որ յուրաքանչյուրի ճակատագիրը կարան որոշեն։ Այսօր իրանք ոչ մի բան չեն որոշում, բայց այսօր դուք որոշում եք իրանք ճակատագիրը։ Դուք եք որոշում իրանք ճակատագիրը։ Էսա պատճառը, որ ես շատ կարևոր եմ համարում, որ քաղաքացին իր ուժին առերեսվի եւ արձանագրի,
որ այս բոլոր խաղաղություն, պետություն, անկախություն, ապագա, այս բոլոր թնջուկների, այս պրոբլեմատիկ հարցերի լուծումը ընտրությունների արդյունքը կախված է մի մարդուց, հասկանում եք, այս շատ կարևոր նյուանս է, կախված է մի մարդուց, ընդամենը մի մարդուց, եւ այդ մեկ մարդը դու ես, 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 երեխեք դուք չէ, դուք քվեարկության չեք մասնակցում, 18 տարեկաններից, եւ այդ մեկ մարդը դու ես, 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 ով այդ մեկ մարդը թող ձեր բարձրացնի, իրա ձերն եմ ուզում, ով այդ մեկ մարդը, ով այդ մեկ մարդը բարձրացրեք ձեր ձեռքերով եւ ահա այս մարդկանց հավաքական ամբողջությունն է, որ կոչվում է Հայաստանի Հանրապետության հպարտ, արժանապատիվ, պետականատեր ժողովուրդ եւ ուրեմն ընտրություններ 2026-ին քվեարկում ենք, ընտրություններ 2026-ին քվեարկում ենք, ընտրություններ 2026-ին քվեարկում ենք, որովհետեւ պետությանը, անկախությանը, ապագային, խաղաղությանը, Դիլիջանին, Տավուշի մարզին, Երևանին, Հայաստանի Հանրապետությանը, Փառք նահատակներին եւ կեցցե Հայաստանի Հանրապետությունը, շնորհակալ եմ ժողովուրդ։ Երկու հայտարարություն։ Երկու հայտարարություն։ Վաղը Տավուշի մարզի մեր եզրափակիչ հավաքը տեղի է ունենալու վաղը ժամը 20:00-ին, ոչ մի րոպե ուշ եւ ոչ մի րոպե շուտ, ճշգրիտ 20:00-ին Իջևանում, մարզկենտրոնում եւ ես վաղը հրավիրում եմ մեր եզրափակիչ հավաքելու, մեր եզրափակիչ հավաքին մասնակցելու, ում եմ հրավիրում, մի մարդու եմ հրավիրում, ընդամենը մի մարդու եմ հրավիրում, եւ այդ մեկ մարդը դու ես, եւ այդ մեկ մարդը դու ես, եւ այդ մեկ մարդը դու ես, ով է մեկ մարդը, որ վաղը գալու է մեր եզրափակիչ, տեսեք ներկաբացակային կանելու, հա։ Հավանիչ տեսանյութը եւ բաժանորդագրվիչ նորությունները բաց չթողնելու համար